լավ բան կա այս տեխնացիով, արգիշտի ասեմ։ Ասեք։ Նիկոլ Փաշինյանը, երբ իբր տեխնացու էր, չնայած միջև տեխնացու լինելն էլ 2018-ին, հիշում ես ինքը թուրք-ադրբեջանական էր, չէ՞, ոնց որ բան, միակ ուժեղ տղուն մերժեցին, այս ժողովուրդը ասենց գնաց էշի ճակատը պաչեց, ուրեմն Նիկոլ Փաշինյանը դեռ վարչապետ չդարձած պետական պահպանության ծառայությունը ապահովում էր նրա անվտանգությունը։ Այո, ես դրա մասին։ Ներողություն, դեռ վարչապետ չընտրված ինքը ՊՊՑ Սերժ Սարգսյանի մեքենայով ծառայողական եւ Սերժ Սարգսյանի տիկնազորով գնաց օթանավական Սերժ Թանկյանին ուրիշ Սերժ Թանկյանին դիմավորելու։ Հիմա սա շատ լավ հնարավորություն, հանրապետականն ինչ են ասում, այս թեման բարձրացնում են, ասում են, դուք չեք հասկանում, ցանկացած վարչապետի տեխնացու ՊՊՑ-ից նման անվտանգություն է ստանում։ Հիմա Դավիթ ջան, հələ մի հատ փորձի անվտանգություն Նիկոլից ստացի։ Տեխնացու ես, չէ՞։ Ասա Սերժ Սարգսյան, հիշում ես, որ մեզ համոզել էր, որ Նիկոլին 18 թվին ՊՊՑ եք տվել, ծառայողական մեքենա, որտեղ ինքը տեխնացու էր, չնայած տեխնացու չէր դեռ։ Երկրորդ անգամ տեխնացու չէր առաջադրվել, այդ կադրերը գոնե երկրորդ անգամի վերաբերյալ են։ Հիմա կարող է դիմենք Նիկոլը մեզ էլ ՊՊՑ տա, բան, ախրանա տա, ծառայողական մեքենա տա։ Դա շատ ճիշտ հարցադրում արեցի։ Սա գոնե մի սուտ կբացահայտվի։ Խնդրեմ Դավիթ ջան, սա բացահայտի քո համար։ Սա շատ ճիշտ հարցադրում արեցիք, սրա մասին ես 18 թվից սկսած խոսացել եմ, որ այդ ոնց եղավ, որ այդ մարդը դեռ ընտրված վարչապետ չէր, բայց անվտանգությունը, պետական անվտանգությունը, այսինքն ԱԱՑ-ի 10-րդ վարչությունը, չէ, զբաղված էր այդ մարդու անվտանգությունը ապահովելու, այդ ոնց է լինում։ Այդ ինչա նույն ձևով թողան, ասենք իմ ու ձեր անվտանգությունը ապահովեն Բորիս։ Բայց հիմա առիթիկա թող Դավիթին ապահով։ Դե թող ապահովեն։ Հասկանում եք, նայեք, ուղղակի, գիտեք ոնց է, ինքը պետքա խելք ունենար Սերժ Սարգսյանի ձեռքում չդառնալ Ալիսա։ Որովհետև այդ հայտնի Սերժի Ալիսան չի։ Չէ, նայեք։ Որտեվ Սերժ Սարգսյանը այդ ֆիլմում, որի սցենարը ինքն է գրել, Ալիսային իշխանության է բերում։ Դավիթը հաստատ իշխանության չի գալու։ Գոնե այս պայն եղած տվյալներով։ Դե չի բացառում, որ Սերժը համոզել է, որ կբերի։ Դավիթ, եթե քեզ ինչ-որ ֆլեշկա չի տվել, ինչ-որ մարդկանց սեռական կյանքի մասին, ուրեմն հաստատ չի բերելու իշխանության, խնդրում եմ մի հատ ստուգի մոտ։ Եթե ֆլեշկա չկա, չհավատաս։ Ես զարմանում եմ, որ մարդիկ այսքանից հետո տեսնելով, դիտեք, վերջի առնվազն 20 տարվա քաղաքական իրադարձությունները համաձայնվում են Սերժ Սարգսյանի ձեռքում դառնալ գործիք։ Ասենք ուրիշ զբաղմունք իրանք չունեն, որպես այդպիսի։ Գիտես ոնց է Բորիս, ինքը մի տարբերակով ունի իշխանության գալու հնարավորություն։ Եթե ասենք 2018 թվականին բոլոր գործընթացները ոչ թե 18 թվի համար է եղել պայման։ Այլ նաև հիմիկվա համար։ Միայն այդ դեպքում։ Բայց եթե նման բան լիներ, հաստատապես այդ տղան Դավիթ հաստատ ինքը չէր լինի Սերժի տեխնացուն։ Ընդվում հաստատ Աշոտյանն էլ չէր լինի։ Դե դա միանշանակ, դա Աշոտյանն էլ իմանա։ Սա կարևոր հարց է, ես կուզեմ Դավիթ Համբարձումյան սրա մասին մտածի, թող վաղը օրինակ գնա կառավարություն, ասի ես տեխնացու եմ, խնդրեմ ինձ տվեք ՊՊՑ, պետական պահպանության ծառայություն, ծառայողական մեքենա, ոնց որ Նիկոլին ենք մենք տվել որպես հանրապետական իշխանություն եւ տենանք ստանա թե չէ պետական պահպանության ծառայություն։ Իհարկե, դա շատ լավ այսպես ասած ստուգելու։ Եթե տվեց ՊՊՑ-ն, ուրեմն իշխանություն էլ է տալու։ Դավիթ, պետք չի գնալ խորհրդարան հայտարարվելու։ Եթե Նիկոլը ՊՊՑ-ն տվեց, ուրեմն իշխանություն էլ է տալու։ Դու ճիշտ ճանապարհի ես, հենց որ միջև արևաններդ էլ կարող են դա տոնել։ Այո, միջև խորհրդարան, դա նաև ազդակ կլինի, ընդ որում կարաս դու էլ գնաս Սերժ Թանկյանին դիմավորես, կարելի է պայմանավորվել, էլի գա։ Դժվար չի ինձ թվում։
այդտեղ։ Դե գիտեք ոնց է, նայ, դու շատ ճիշտ նկատեցիր, այն որ բան կա հայտնի պատմություն, որ ասում է ես եթե հարստանամ, դա ցույց չեմ տա, բայց նշանները կլինեն։ Այս այն նշաններն են, այսինքն Դավիթ Համբարձումյանը կստանա նշաններ, Եթե ստանա ՊՊՑ։ հա, որ ինքը կարավ Սերժը Իրան իրոք վարչապետ ասարկելու։ Այո, հա, գնա, լավ կառավարություն մի գնա Դավիթ ջան։ Գնա հանրապետական գրասենյակ, կառավարություն թերուչի Մելիք Ադամյան, որտեղ պիտի մի 50 տարի իշխանությունը անցներ, ասա Սերժ Ազատի 2018-ին դու ՊՊՑ ես տվել Նիկոլին իշխանություն տալուց առաջ, անվտանգություն ես տվել։ Հետո մեզ բացատրել ես, որ ով որ տեխնացու է դառնում, իրան ՊՊՑ-ն անվտանգություն է ապով։ Հիմա կխնդրեմ կազմակերպի ինձ էլ տան ՊՊՑ, որ մեր ժողովուրդը տենա, որ արդեն լուրջ է։ Սկիզբը դրվել է, հա։ Որովհետև հատկապես Սուրենավանի Ղոչա արծիվ բանը Հովիկ Աղազարյանը ներողություն քաղաք մեջ արեց այս ամեն ինչ, այսօր հայտարարեցին, որ իրանք չեն ստորագրելու հանրապետականի տեխնացուի օգտին, իսկ մենք գիտենք Հայաստան Դաշինքի պայմանը։ Չնայած եթերից առաջ խոսում էինք, դու կարծում ես, որ լավ կանի Հայաստան Դաշինքը ստորագրի։ Հայաստան Դաշինքը պայման է դրել, որ 8 ստորագրության պարագայում իրանք կմիանան, կտան 28 ստորագրություն, հանրապետականը ունի 6, ու Իշխան Զաքարյանը 7, եթե միանա, բայց 8-րդը չկա, Հովիկ Հակոբ Ասլանյանը եւ Աղազարյանը հայտարարել են, որ իրենք չեն միանալու։ Նայեք, սկսենք մեր սիրելի Աղազարյան Հովիկից։ Շախմատիստ Պրոֆեսիոնալ, այսինքն ի տարբերություն Սերժ Սարգսյանի, Հովիկ Աղազարյանը ակնհայտորեն շախմատ խաղալ գիտի, որովհետև ինքը քայլերի հաշվարկը իր առումով, իր անձի առումով, բան ուրեմն բավականին գրագետ տանում է։ Օրինակ դուք լսել եք, որ ասենք Հովիկ Աղազարյանը կանգնի ասի Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Այսինքն ինքնա դատապետնում Հովիկ Աղազարյանը չի զբաղված։ Անում եք։ Դե ընդ որում գիտեք ինչ որ առումով ես ասեմ Հովիկ Աղազարյանը կարողացավ բռնել Նիկոլ Փաշինյանի վախը։ Իհարկե։ Օրինակ նայեք ինչից սկսվեց այս բան քերրիկին դոմփելու գործընթացը։ Հովիկ Աղազարյանից։ Հովիկ Աղազարյանն էր, որ ասենք չէ, այն նուք շատ կարող կոպիտ հնչի, Մարիև մանուկ չէր թողել, հա, դարել էր այսպես ամենահայտնի Հայաստանի սեռական ահաբեկիչը, ու այս կապակցությամբ դրանից հետո Նիկոլի նյարդերը տեղի տվեցին ու հետո անցավ ինքը պարզելու թե արդյոք եկեղեցում նման սեռական ահաբեկիչներ կան թե չկան։ Հովիկից սկսվեց այս գործընթացը։ Հիմա ընդ որում Հովիկը անգամ սեր չէր արծրել կապի մեջ մտնելուց առաջ։ Դե գիտեք ոնց է։ Որ գործը բացվում արդեն։ Մի հատ այն հայտնի սովետի ժամանակ թուրքերին ծաղրելու բան կար, չէ, որ ասում է «Самый лучший девчонка 15-летний мальчик»։ Ուրեմն նայեք լավ, հիմա լրջանանք Բորիս։ Ուրեմն Չէ, գնահատում ենք Հովիկին իր դիմադրողականությունը։ Ինձ թվում է Հովիկս իշխանություն ունենար 2018-ին։ Նիկոլի մը փդում էր բերթում։ Այդ լավագույն դեպքում։ Այո։ Այդ լավագույն դեպքում։ Իսկ վատագույն դեպքում այդ Դիլիջանի պավարոտները որ բարձրում են կամազը վրեկներով Դա կանցնում։ լավագույնն էր։ Կամազն էլ էր լավագույնը։ Այո, դրանք բոլորը լավագույն տարբերակներ են։ Հա, վերջը պետք է չմոռանանք, որ Հովիկ Աղազարյանը նախկին դաշնակցական է։ Հասկանում եք, նախկին դաշնակցական ու չի այդ մարդը եղել է ինչ որ շրջան դաշնակցության փաստացի ղեկավարներից մեկը Հայաստանյան կառույցի։ Շարքային անդամ չի։ Այսինքն գիտի տիրապետում է բոլոր այդ դաժան գործողություններ կատարելու բոլոր մեխանիզմները։ Արտակարգ փափախավորների խումբ կստեղծեր ու ես Ուրեմն հիմա վերադառնանք ձեր այս բուն հարցին։ Նայեք, Բորիս, ուրեմն Հայաստան Դաշինքի հետ կապված։ Գիտեք, Հայաստան Դաշինքը, այսպես փորձենք չեզոք վերլուծել, եթե ինքը կարողանա տեղեկատվական առումով Սերժ Սարգսյանի կվատրոբերներին ճնշել,
Դա մի տարբերակ է, դա իրանց համար կլներ լավագույն տարբերակը, որ տեղեկատվական առումով ճնշել եւ պահել իր հեզոքությունը, իր շահերից ելնելով։ Բայց քանի որ չկա վստահություն, որ ինքը տեղեկատվական առումով կարող է ճնշել, որպիսի, գիտեք ոնց է, Սերժ Սարգսյանի այդ տեղեկատվական ահաբեկիչները ամբողջ օրը չդնեն իրանց վայնասունը, որ միմիայն Հայաստան դաշինքի գործողությունների անգործության հետ կապված իրենք ավարտին չհասցրեցին Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթացը, այն մենակ Հայաստան դաշինքա, հենց լիներ всё, Նիկոլ Փաշինյանը կհայտնվի իր կոշի գաղութում, հասկանում եք, որպեսզի իրանք այդ առումով օդը չափականեն, այո, ինչ որ առումով նայեք, Հայաստան դաշինքը պետք է վերլուծի իր հնարավորությունները, այո, եթե ինքը չի կարողանում այդ տեղեկատվական առումով դրա դեմ առնել, ավելի լավ է անի այնպիսի քայլեր, որ Սերժ Սարգսյանը եւ իր կվադրոբերների միջոցով չկարողանան իրանց մեղադրել հասարակության աչքում, առավել եւս որ դեմ ընտրություններ են, դեք հասարակության մի ահռելի զանգվածել իրոք մանկամիտ է քաղաքական առումով, այս կապակցությամբ իրանք պետք է վերլուծեն, թե որ քայլի դեպքում, այսպես ասած, չեն կորցնի այդ միամիտ զանգվածի ձայները, որ իրանց մեղադրեն, որ միմիայն իրանց պատճառով է, որ Նիկոլ Փաշինյանին չհեռացվեց։ Նիկոլ Փաշինյանը այո չհեռացվեց եւ Դավիթ Համբարձումյանը չդարձավ վարչապետ եւ չփրկեց Հայաստանը։ Բա դե ԼՊՊՑ-ի մասը բանում ամնում օդից կախված ամր կստանա թե չէ, դա վաղը կտեսնենք։ Դե բայց դա ասում եմ, դա հենց այդ նշանները կլինեն, որ վերջ, եթե դա էլ եղավ, ընդ որում դե Սերժը կարող է, չէ, հուշել իրանց, ինքնա, չէ, ասենք Նիկոլենց տրվել է դա, թե ինչ մեխանիզմով Դավիթ Համբարձումյանն էլ կարող է ստանա ՊՊՑ-ի անվտանգություն։ Դե տեսնենք, բայց Հայաստան դաշինքի մասով քեզ հետ համաձայն եմ, նախ առաջին դրվագում որ իրանց տեղեկատվական առումով իրանք այդքան ուժեղ չեն, ինչու, որովհետև Հայաստան դաշինքում չունեն այդ կադրերը, որոնք ակտիվ կխոսեն, ձև կանեն, թե իրանց հետ կապ չունեն, հա։ Եվ երկրորդը, այո, խաղը կարող է փոխվել, կարող են ասել, եկեք մենք ստորագրում ենք, գնացեք, դարձեք վարչապետ։ Դե բանը, այո, ակնհայտ է, որ Հայաստան դաշինքը տեղեկատվական դաշտում այդ բաներ, որդիացուներ չունի, շանսը փաստեց, որ Սերժ Սարգսյանը տեղեկատվական դաշտում ունի այդ Մարդիկ ովքեր հայր են ընդունում։ Այո, հայր են ընդունում, հա։ Տեղեկատվական դաշտում ես չեմ նկատել ինչ որ ասենք սուբյեկտների, որ Ռոբերտ Քոչարյանին որպես հայր ընդունի։ Այդ արդեն իրաց թերությունն է։ Դե հա, այդ առումով ես ասում եմ, իրանք կամ պետք է շատ արագ տեղեկատվական դաշտը իրենց տեղեկատվական բլոկը հզորացնեն, որովհետև նայեք այս Սերժ Սարգսյանը պատահական չի հավաքել։ Օրինակ նայեք կառույցների առումով հանրապետական ինքը զոհաբերել է կարելի ասել այդ կառույցները։ Հատուկ են ասենք լավ այդ Մասիսում Դավիթ Համբարձումյան կամ մի քանի տեղ, բայց գլոբալ առումով այլ կառույց որպես այդպեսին իրանք չունեն։ Ինքը ռեսուրսները կենտրոնացրել է տեղեկատվական բլոկի վրա։ Որպեսզի եթե անգամ չկարողանան իսկ իրենք չեն կարողանալու իշխանության գալ, բանում մի տակար մեղրում այդ կեղտի դերը։ Այո, այդ գդալով ամեն անգամ ասենք չէ, կարա մենք բան կանենք։ Կապականենք։ Ով մեր դեմ ռիսկանի խոսալ, կփորձենք ամեն ձևով վարկաբեկել, ստեր տարածել, ամեն ինչի ընդունակ են, հասկանում եք այդ մարդիկ։ Ոչ սկզբունք ունեն, ոչ արժեհամակարգ ունեն։ Դա սական կվադրոբերների թիմ է էլի հավաքված։ Եթե մարդիկ ունենալով սեփական հայր Սերժ Սարգսյանի որպես հայր են ճանաչում, դուք պատկերացեք այդ մարդկանցից ինչեր է։ Ես մի պատմություն պատմեմ ալիշտի, ուրեմն լրատվականներից մեկը Սերժ Սարգսյանի մասին քննադատական հոդված էր գրել, ընդ որում չափի մեջ, այսինքն ոչ վիրավորական, ոչ բան։ Սերժ Սարգսյանին սպասարկող լրատվականը
այդ լրատվականի սեփականատիրոջ եւ իր ընկերոջ մասին գրել սրանք իրար հետ են գեյ են, բան, այսպեսի պատմություններ գրել։ Այս մարդը զանգում ասրան, ասում է, չես համաչում, արա, այս ինչ է գրում։ Իրենք ասում են Սերժ Սարգսյանն ասում է, դուք այդ հոդվածը հանենք, մենք էս կհանենք։ Այսինքն սրանց ամբողջ քաղաքականությունը սա է։ Գրել մարդկանց մասին կեղտ ամենավերջին, հետո հենց իրենց այդ կապի մեջ մտնեն, ասեն, ախպեր, եթե ուզում ես բանը հանել, այս կեղտը քո վրայից հանենք, ուրեմն դու պետք է Սերժ Սարգսյանի մասին ասած այն իրականությունը հանես քո մոտից։ Նայ, Բորիս, դա էլ հայտնի անցած հաղորդման ժամանակ հիշում եք, ես խոսում էի KGB-ի մեթոդիչկաների մասին։ Օրինակ դա էլ է հայտնի մեթոդ։ Այ դու կա գրվում է իրականություն։ Դու դաշտ ես գցում սուտը։ Հավասարեցնում ես իրականությունն ու սուտը եւ առևտրի առարկա եւ դարձնում ես առևտրի առարկա։ Ունես։ Ընդ որում հասարակության աչքում էլ իրականությունը ու սուտը դու հավասարազոր ես սարքում։ Դա էլ է հայտնի նման, այսպես ասած, մեթոդաբանության մեջ տեղ ունեցող կոմբինացիա։ Այս գործընթացը իմ գնահատմամբ